Հովհաննես Մերկարյան, բնիկ գյումրեցի, մասնագիտությամբ ճարտարագետ, իրավագիտության մագիստրոս և գյուղատնտեսական գիտությունների թեկնածու, բազմաթիվ գիտական հրապարակախոսական հոդվածների, գյուտերի և հայտնագործությունների հեղինակ, ամուսնացած է, ունի 3 երեխա, ՕԵԿ փոխնախագահ, Շիրակի մարզային խորհրդի համակարգող. Թվականից ԱԺ տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ։ Հետևողական պայքար է մղել Աղետի գոտու սոցիալական բնակարանաշինության, Աշոցկի և Ամասիայի տարածաշրջանների գազաֆիկացման համար։ 100-ից ավելի օրենքների և օրենսդրական նախաձեռնությունների հեղինակ և համահեղինակ է։ 2010-2011 թվականներին ճանաչվել է խորհրդարանի ամենաակտիվ պատգամավոր, թիվ 33 ընտրատարածքի ԱԺ պատգամավորության թեկնածու Հովհաննես Մարգարյան։ Իմ հաղթանակը ժողովրդի հաղթանակն է։ Կալանավայր բաց երկնքի տակ, այսպես են բնութագրում իրենց համայնքը սարագյուղցիները։ Աշոցկի տարածաշրջանի սահմանամերձ այս գյուղը, այսպես ասած, աշխարհի շնականապես կտրվում է ձմռան ամիսներին, երբ ձյունը փակում է ու անանցանելի դարձնում բոլոր ճանապարհները։ Սարագյուղցին այլևս վիճակի չի լինում ներս ու դուրս անել։ Համայնքը մյուս գյուղերի հետ կապող ճանապարհահատվածը անմխիթար վիճակում է արդեն երկար տարիներ։ Սարագյուղ ճանապարհահատվածի անմխիթար վիճակն է։ Այո, փոսերը պամծմերվա հալոցկից հետո բացվել են, իմ հնարավոր չէ երթև եկել ճանապարհն առանձնահերթ, ոչ ելք, ոչ մուտք։ Խնդիրներս այնքան շատ են, որ ասես, որ եղն է։ Խնդիրներն որ առաջ հերթին մեր ճանապարհն է, երկրորդը ջուրն է, երկրորդը ակումբն է, երրորդ, չորրորդը այս հարսանիքի արողության շենքն է։ Սարագյուղում բացի վերոնշվածներից խնդիր է նաև խմելու ջուր ունենալը։ Ջուրը կա, բայց այն անապակ չէ։ Թիվ 33 ընտրատարածքի պատգամավորության թեկնածու Հովհաննես Մարգարյանի հետ հանդիպման ժամանակ խնդիրը թեկնածուին ներկայացնելով դժգոհում էին սարագյուղցիները։ Բացի այն, որ ջուրը զուլալու մաքուր չէ, մի տեսակ նաև հոտ ունի, ու դրա դիմաց էլ վարձավճար են պահանջում։ Հովհաննես Մարգարյանին, որպես սրտացավ բարեկամ ընդունելով, մտերմիկ կիսվում էին համայնքի բնակիչները։ Այսինքն գյուղը, գյուղապետը գրես հոգսի մասին ինձ, Յուրա ջան, դիմում եմ ներկայացրել, սենց է դրել են այսքան մարդ, գումարի տեսքով, որ այսքան բնակիչ, այսքան միլիոն մարդ են չէ՞։ Տարիներ շարունակ մեզ միայն խոստումներով են կերակրել, աշխարից կտրված լինելով մեզ միայն դեպքից դեպք են հիշել, ասում են սարագյուղցիներն իրենց միակ ու վերջին հույսը համարելով պատգամավորության թեկնածու Հովհաննես Մարգարյանին։ Նա լավ գիտե մեր ցավն ու հոգսը, և այսքան տարիներ խորհրդարանում այն եսակի պատգամավորն է եղել, ով անընդմեջ վեր է հանել Շիրակ աշխարհում առկա խնդիրները, մատնանշում են ընտրողները։ Շատ լավ ենք ճանաչում, որպես լավ մարդ, միշտ խնդիրներ բարձրացնող իսկական արժանի թեկնածու է, ես գտնում եմ, որ կարելի է ձայն տալ այս լավ անձնավորության համար։ Գիտենք, որ Հովհաննես Մարգարյանը միշտ էլ ելույթ ունեցել է պարլամենտում, ազգային ժողովում, այսինքն հարցեր է բարձրացել, մի օր այս հարցերը տեղ ունի, լավ կեղծել է երևի։ Գիտեմ, որ իր խոսակցությունով, իր ելույթներով ամեն անգամ ես ինչքան նկատել եմ իրան, ու իրոք ինք միշտ դավիճ եղել իր խոսքի տերը եղնի։ Որպես ինքը մարդ, իսկական մեր Շիրակի տարածաշրջանի որպես մարդ, ես իրան ճանաչում եմ, շատ լավ է գիտեմ, որ ինքը ամեն մի հարցը կրալուց է։ Քարոզարշավի շրջանակներում թեկնածուի հաջորդ կանգառը հարևան Բավրայում էր։ Մեր համայնքի երիտասարդները ոչ զբաղմունք ունեն, ոչ էլ աշխատանք, ստիպված մեկնում են արտագնա աշխատանքի, թեկնածուին իրենց խնդիրները ներկայացնելիս հիմնախնդիրն առանձնացնում են բնակիչները։ Դեռ ամիսներ առաջ Հովհաննես Մարգարյանին էին դիմել Բավրայի բնակիչները, գյուղի ակումբը վերանորոգելու խնդրանքով։ Ինչպես բոլոր հարցերում, Հովհաննես Մարգարյանը չէր մերժել, ավելին ընդառաջել էր ու խոսքն անմիջապես գործի վերածել։ Գյուղի նախկին ակումբի մասնաշենքը վերանորոգվելուց հետո արդեն ծառայի թե որպես ժամանցի կենտրոն, թե որպես հանդիսությունների կազմակերպման ու անցկացման վայր։ Գյուղի համայնքի անունից շնորհակալություն, որովհետև հանդիսությունների տանը ընդհանրապես, ասենք, ժամանցի սենյակ չկար, մի սենյակ, որտեղ, ասենք, ձմռանը գյուղատնտեսական, ասենք, անասնապահությամբ են զբաղվում, հիմնականում անասնապահությունից հետո մարդիկ կան նստեն, ինչ որ ժամանակ անցկացնեն։ Եթե իր խոսքերի տերն է, կարելի է վստահել։ Ճշտախոս, չի սիրում խաբել, ասածը
ինձ է բաները ասում, որ որը կարելի է անել։ Բարոյ Մարկան, հերոսատեսությամբ տեսել ենք շատ անգամ, իրան ելույթները, նաև իրան ծրագիրը։ Աշոցկի տարածաշրջանի Սիզավետ համայնքում Հովհաննես Մարկարյանի պատգամավորական ակտիվ գործունեությանը ծանոթ էին բնակիչները։ Սպասում էին իրենց կողմից ըստ արժանվույն գնահատված թեկնածուին, սպասում էին, որ իրենց հոգսերից պատմեն ու ինչպես իրենք էին ասում, մի քիչ թեթևանային։ Բոլորին լսելով ու ներկայացված խնդիրների իրատեսական լուծումները տալով, Հովհաննես Մարկարյանը նշեց, որ պետք է աշխատել ու այնպիսի մոտեցումներ գտնել, որոնք կնպաստեն ոչ միայն համայնքների, այլև մարզերի համաչափ զարգացմանը։ Հենց այդպիսի դրույթ էլ զետեղված է իր նախընտրական ծրագրում։ Ես առաջարկել եմ, որ մշակույթի նախարարությունը տեղափոխվի Գյումրի, որովհետև Շիրակի մարզը մշակույթի, սպորտի տարածաշրջան է, այսինքն մենք միշտ հաջողության ենք ասել մեր մշակույթով, սպորտով, և այսօր ճիշտ կլինի, որ այդ նախարարությունը կա։ Հիմա մշակույթի նախարարությունում աշխատում են շուրջ 200 ուղի։ Մշակույթի նախարարության տարեկան բյուջեն կազմում է 13 միլիարդ։ Մշակույթի նախարարությունը, որ այստեղ լինի, շատ ինտենսիվ կաշխատի մեր օտակայանը, Շիրակ օտակայանը, այսինքն նախարարներն ավելի շատ կան այստեղ, այդ գումարները շրջանառվենք այստեղ, թող 10 հոգի Երևանից կան աշխատել, այն 180-190-ը տեղից կտե աշխատել, այդ մարդիկ, որ եկան Իտալիայի կամ Իսպանիայի կամ Ռուսաստանի մշակույթի նախարարն որ եկան, դիքա իշտիկ, որ եկա վիճավ Գյումրի, այդ մարդը հյուրանոց մնա, այդ ձեր կողմից թխած հացից օգտվի, կանաչ պաներից օգտվի։ Այս կուսակցությունը շատ ճիշտ կուսակցություն է, շատ լավ կուսակցություն է, ես հավատում եմ, վաղուց այս կուսակցության անդամ եմ եղել, ծանոթ եմ ծրագրերին, շատ հավանություն տալիս եմ, այս կուսակցության վրա եմ հույս դրել, որ միակ այս կուսակցությունը, որ կնա ինչ որտեղ մատնեմ փուշ անե, կոբիդ ասած։ Հովհաննես Մարկարյանի նկատմամբ շատ լավ դրական պատասխանում եմ տալու, շատ լավ աշխատող է, ազգային ժողովից էլ եմ լսել իր խոսակցությունը, իր պահանջը, հատկապես այս ավանդների մասին, ճամփեքի շինարարության մասին, ամեն ինչի մասին իմացել ենք, շատ լավ խոսում է, շատ լավ դեպուտատ է, շատ լավ հույս ունենք իրա նկատմամբ։ Ես շնորհակալ եմ ձեր թեկնածուից, քո եմ, մարդը մեզ սավոր է, ճանապարհը սարքենք, մենք էլ ուրախությամբ իրան կընտրենք, հա։ Թեկնածուի նախընտրական ծրագիրը հավանության արժանացավ նաև Թավշուտ համայնքում։ Այստեղ էլ բարձր են գնահատում ինչպես օրինաց երկիր կուսակցության, այնպես էլ Հովհաննես Մարկարյանի օրինաստեղծ աշխատանքը։ Տեսել ենք, զգացել ենք, հավատում ենք, վստահեցնում են թավշուտցիները։ Երևի որ գրագետ եւ կարելի է վստահել, բայց ենք հետագայում մեր ցանկությունները ինքը տեղափոխել պատգամավորների խորհրդարան տեղափոխ։ Ես շատ գույն, շատ լավ շնորհալի մարդ, խելացի մարդ։ Մինչ Ղազանչեցիների հետ հանդիպելը Հովհաննես Մարկարյանը նախ հարգեց նույն գյուղի բնակից զոհված զինծառայող Տիգրան Մելքոնյանի հիշատակը։ Ղազանչիում Հովհաննես Մարկարյանին ընդունեցին ոչ որպես թեկնածու, ով պետք է նոր-նոր միայն ծանոթանար ընտրողներին ու համայնքի խնդիրներին։ Ղազանչեցիների ու Հովհաննես Մարկարյանի միջև ծագած ջերմ ու մտերմիկ զրույցը կարծես ավարտ չուներ, ժամանակն աննկատ հոսում էր, իսկ ղազանչեցիները չէին էլ շտապում բաժանվել իրենց նախընտրած թեկնածուից։ Ռիալ, որ ինքը ինչ որ հարցով մենք դիմենք դպրոցի կողմից, հույսով ենք, որ կաջակցե։ Թողին ով չի ուզել, մենք եկ ուզենք, որ ինքը երմի գյուղով։ Ես էլ մամիկոնը կիննի մաշվապա, ով չի ուզել, ծանգանանք որ հինք ընդրբի։ Նորգը, գիտենք ես մարդունք ճանչենք, լավ-լավ բաներ լսել ենք իրա մասին, վատ չենք լսել։ Վստահություն կա, դիա, գյուղի ծրագրեր կա, այդ մարդը ներգրավել նորմալ է։ Վստահենք և կնրենք։ Բայց մենք իրան շատ լավ ընդունում ենք, շատ լավ սիրում, հարգում ենք ու ես վստահ եմ, մեր ամբողջ գյուղը մենք կընտրենք այդպիսի արժանավոր մարդուն, որ կարողանա մեր համար շատ մեծ հույսեր ունենք ու ինքը կարողանա մեր համար մեծ առաջընթաց կատարել։ Շատ լավ էլ մարդ է, գիտենք որ մեր հոգսեր հոգող մարդ է, ամենակարևորն է դեսենք մեր դարդու ցավը գիմացող ինքը։ Հովհաննես Մարկարյանի հասցեին ուղված գովեստի խոսքերը սրտաբուխ էին ու անկաշար։ Ինչպես ղազանչեցիները փաստեցին, պահը որոշիչ է, ու այն փրկելու համար հարկավոր է ընտրությունը կատարելիս ականջ դնել սրտի ձայնին ու քվիարկել խղճի մտոք։
1000 դրամով, 2000 դրամով, մինչև 10-15000 դրամով վաճառում են իրենց խիղճը։ Ավել լավ է մարդը լինի մարմնավաճառ, քան ստե խիղճը վաճառը։ Մարմնավաճառը վաճառում է իր մարդինքը, բայց վնաս չի պատճառում որևիցե մեկին։ Հովհաննես Մարգարյանին ճանաչում եմ որպես ազգային ժողովի պատգամավոր, չնայած ինքը երկու ընտրություններ ընթացքում իր թեկնածությունը տրել է մեր համայնքում, և մեր համայնքից ինքը տարել 90% ցայն առաջ ընտրության ժամանակ, որպես ղազանչեցի, կոչ եմ անում բոլոր ղազանչեցիներին միահամուր կերպով ցայն տալ Հովհաննես Մարգարյանի օգտին։ Ու բազմիցս իր ելույթները հեռուստատեսությամբ եմ տեսել, բազմիցս բարձրաձայնել Արշոցկի համասիայի հիմնախնդիրները, և հավատում եմ Հովհաննես Մարգարյանին, բավականին մեծ արժանիքների տեր, ուժտվածության տեր, մարդ, բառից բուն իմաստով մեծատառով մարդ, որպես և ընկեր, և պատգամավոր, և ժողովրդի ամեն դարդ ու ցավից գյուղացու, հոգսերից հասկացող մարդ։ Ես մեծ հուսով եմ ես դուք կնդրվիք, որովհետև Շիրակի մարզի ժողովրդի միստուկազն եք իրեք, թասիբն եք իրեք, ամեն ինչն եք իրեք, պարկ ասում։ Խորհրդարանը միակ մարդն եղող դուք եք եղող Շիրակի մարզի անունն է։ Իր 33 ընտրատարածքի ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Հովհաննես Մարգարյան։ Իմ հաղթանակը ժողովրդի հաղթանակը։